Այդ ո՞րն էր, այսինքն ո՞նց էին գալիս Դվին կամ ուրիշ հյուրանոց կամ ռեստորան, ո՞նց էին հասկանում որն է լավը, որը վատը, իրար պատմում էին։ Չէ, թե խոհարարին գիտեին։ Առանց պատմելու դա համը մեր խոհարարները այն ժամանակվա, ներողություն, աղը տեղն էին անում, աղը։ Իսկ համը տալիս է աղը։ Հաստատ լավ բան եք ասում, համաձայն։ Այո, մեզ մոտ ժամը, ուրեմն ես ձեզ ասեմ անկեղծ, ուրեմն ժամը 9-ին առավոտյան բացվում էր, մենք հաց չէինք կարողանում ուտել մինչև գիշերվա ժամը 1-ը։ Այդքան ակտիվ հոսք էր։ Ակտիվ, ակտիվ։ Մենք աթոռ չունեինք, չէինք ունենում, գնում էինք համարներից աթոռ էինք բերում։ Սեղաններ չէինք ունենում, սեղաններ էինք բերում, անգամ խոհանոցից իրանց ալյումինի ռազաչի սեղաններն էինք բերում, ծածկոցը գցում էինք, մարդիկ նստում էին։ Այդ սեղանը, որտեղ որ ես նստած եմ, այս մետրդ օտելի սեղանը բազմաթիվ անգամ տարել են։ Տարել են։ Որպես այլընտրանքային սեղան։